Հայաստանում բացվել է Ռուսաստանին քաղաքական ճորտատիրական ծառայությունների մատուցման նոր համերգաշրջանը։ Հայաստանի և Ռուսաստանի խորը ինտեգրացիայի անհրաժեշտության մասին են խոսում Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցրած Ռոբերտ Քոչայանից սկսած բոլոր նրանք, ովքեր տարիների վեր զբաղված են եղել բացառապես Հայաստանի անկախությունն ու արժանապատվությունը ծախելով։ Անցյալ շաբաթավերջին Հայաստանում տեղի ունեցած մի հավաքի մասին եմ ուզում խոսել, որը ըստ իմ գնահատման և շատ-շատերի ոչ թե սոսկ սպառնալիք էր ուղված Հայաստանի ինքնիշխանության դեմ, այլ Հայաստանի պետականության կազմաքանդման սահմանադրական կարգի տապալման միջոցառում էր։ Ուր է մեր ազգային անվտանգության ծառայությունը, ուր է իշխանության արձագանքը։ Ցանկացած կոչ ուղված մեր սահմանադրության անփոփոխելի հոդվածների դեմ պետք է քրեորեն պատժելի դարձնել։ Առաջիկայում անպայման հանդես կգամ նման օրենսդրական նախաձեռնությամբ։ Ամաչելու բան է ապրել այս ստորակարճերի հետ նույն երկնքի տակ, միևնույն հասարակության մեջ, որտեղ դեռ հերոսների արյունը չչորացած ջրի երես է դուրս եկել անհայրենիքությունը։ Կասկած չկա, որ Հայաստանը ուժեղ լինելու համար պետք է սերտորեն աշխատի Ռուսաստանի հետ, բայց ուժեղ լինելու համար պահանջվում է աշխատել նաև այլ ուղություններով։ Եվ ես կարծում եմ, որ մենք հիմա մեր ջանքը, մեր ուշադրությունը պիտի նաև այդ ուղությունների վրա կենտրոնացնենք, որպեսի Հայաստանը համամասնորեն կարողանա իր ուժերը վերագտնել։ Հիմա էլ նոր տրենդ է, տարբեր քաղաքական գործիչներ Ռուսաստանի տոմս են առնում, գնում են Չիտա, Սիկտիվկար, գալիս են, ժողովրդին խաբում, ասում են, թե Կրեմլ ենք գնացել, Պուտինից դաբրո ենք բերել, գալիս ենք իշխանությունը վերցնենք։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, մեզ միայն մի տոմս պիտի հետաքրքրի, մի տոմս պիտի մտահոգի, և դա մեր երազանքի տոմսն է դեպի Հայաստան, դեպի Գյումրի, Վանաձոր, Սյունիք, Գեղարքունիք, Կոտայք, Տավուշ, Վայոցձոր, Արագածոտն, Ապարան ու Արմավիր։ Այն ինչ տեղի է ունենում, պատահական չէ։ Հայաստանում կեղտի տակից դուրս են եկել բոլոր նրանք, ում համար 22 տարի առաջ, հոկտեմբերի 27-ին այս դահլիճում կատարվածը հնարավորություն էր։ Թիրախը, պետականությունը և մեր հայրենիքի ինքնիշխանությունն էր։ Ու այս մարդակերները չգիտեն, որ մենք այլևս նախկինը չենք, որ մեզ սպանելով հնարավոր է գուցե և թուլացնել մեզ, խեղճացնել, բայց սպանել Հայաստանի արժանապատվությունը հնարավոր չէ, սպանել Հայաստանի պետականությունը անկարելի է։